Վերջին շրջանում շատ ենք խոսում, որ մեր բեռնատարները Վրաստանում արգելափակվել են կոնյակ արտադրողների, վերջերս նաև լսեցինք, որ ծաղիկների հետ կապված էլի խնդիր կա։ Դուք որպես տնտեսության մրցակցության հանձնաժողովի նախագահ, ես ուզում եմ լսել ձեր կարծիքը։ Արդյոք այս իրադարձություններով պայմանավորված մեր տնտեսվարողները հսկայական վնասներ են կրում եւ այդ տնտեսության այդ ճյուղը փաստացի բավականին լուրջ մարտահրավերների առջև է կանգնած։ Դուք որպես ոլորտը կարգավորող մարմնի ղեկավար, ուզում եմ լսել ձեր կարծիքը, ինչ պետությունը, ինչ գործառույթներ պետք է իրականացնի, որպեսզի մեր այդ տնտեսվարողների այս ահռելի կորուստները, այս խայտառակ վիճակը կարողանանք կասեցնել եւ հնարավորություն տալ, որ այդ մարդիկ նորից էլի կարողանան զբաղվել այդ ոլորտով։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, այդ հարցը մեր մյուս գործընկերներն էր հնչեցրել հաշվության ժամանակ, ըստ էության դա մեր ֆունկցիայի մեջ չի մտնում, որովհետև խնդիրը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս եւ էկոնոմիկայի ոլորտում է գտնվում, եւ ես տեղյակ եմ, որ էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերները հարցով ինտենսիվ զբաղվում են եւ որոշակի լուծումներ ունեն, եւ ես ասել էի, որ հանձնաժողովը պատրաստ է ցանկացած աջակցության թե ազգային ժողովի հետ հրավիրի քննարկման եւ թե էկոնոմիկայի նախարարությանը։ Առաջի քայլը ենթադրում եմ էկոնոմիկայի նախարարությունը արդեն արել է, հասկացել է խնդիրը, հասկացել է խնդրի լուծման ուղիները եւ հասկացել է հնարավոր վնասի առկայությունը, թե դրա չափը, եւ կարծում եմ էկոնոմիկայի նախարարությունը մշակ բավարար քայլեր է ձեռնարկում կամ կձեռնարկի խնդիրը վերլուծելու համար։ Ծաղիկների մասով անկեղծ ասած որևէ քննարկման ես անձամբ ինքս չեմ մասնակցել եւ անկեղծ ասած որևէ տնտեսվարող մեզ այդ հարցով չէ դիմել։ Ինչ վերաբերում է կոնյակագործությանը, ենթադրում եմ մոտ օրերս բոլորի համար արդեն պարզ կլինի լուծման ուղիները, եթե չեմ սխալվում, իհարկե ես շատ հստակ ինֆորմացիա չեմ կարդալ, դա հենց էկոնոմիկայի նախարարության տիրույթում էր, բայց եթե ես չեմ սխալվում, խնդիրը ինչ որ ձևաչափով արդեն լուծվել է եւ կարծես թե բեռնատարների մի հատվածը շարժվել է։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ինչի համար եմ ձեզ այդ հարցը տալիս, որովհետեւ ըստ ինձ հասած տեղեկությունների որոշ շատ քիչ, բայց որոշ արտադրողներ հնարավորություն ունենում են իրենց ապրանքը տեղացնելու։ Որոշները չեն ունենում։ Այս առումով ես չեմ ասում, որ այդ մարդիկ էլ ունենան այդ խնդիրները, կավ լիցի, ոչ մեկ չունենա, բայց այս առումով կարծես թե անհավասար պայմաններ ա ստեղծվում այն մարդկանց, որ խնդիր են ունենում, եւ այն մարդկանց, որոնք որ ինչ որ ճանապարհով կարող են իրենց խնդիրը լուծել։ Հասկանալի է ձեր հարցը, պարոն Դանիելյան, եթե չեմ սխալվում, վերջին ժամանակահատվածում այդ խնդիրը բոլորն ունեին եւ որոշակի տարբերակում էլի մեր հասած ինֆորմացիայով մարդիկ, որոնց միգուցե ապրանքների որակի հետ կապված խնդիր կար, ավելի շատ էր պրոցեսը ձգձգվում, որոնց մոտ եթե չկար, չկար, որտեղ վերջերս նույնիսկ հայտարարություն տարածվեց, որ ինչ որ փոքր խմբաքանակայլ ապրանք հետ է վերադարձվում, որ ուներ խնդիր։ Այդպես դեպքեր միշտ եղել են, լինում են, ինչ որ ապրանք կոնկրետ ունենում է խնդիր, թե Հայաստանի Հանրապետությունից արտանվող եւ թե Հայաստանի Հանրապետություն ներմուծվող, դա սովորական գործընթաց է ամբողջ աշխարհում։ Ես ձեր հարցը ամբողջությամբ հասկանում եմ, չեմ կարծում, որ սա այն դեպքն է, որ ինչ որ միտումնավոր որևէ տեղից քաղաքականություն կա A կամ B տնտեսվարողին օգուտ կամ ի վնաս։ Սա ընդհանուր գործընթաց է, որը պետք է, կարծում եմ, իր տրամաբանական հանգուցալուծում ունենա։ Ես էլ այս հարցի վերաբերող մի երկու բան ասեմ, պարոն Դանիելյան։ Չնայած գործադիրի մեր գործընկերները զբաղվում են այս հարցով եւ էկոնոմիկայի նախարարությունը արդեն աջակցության մի քանի քայլեր ձեռնարկել է, չեմ էլ իմանում արդեն դրանք գործի սկսել են գործել թե ոչ, բայց հաշվի առնելով, որ այդ մարդիկ վնասներ են կրում, որոշակի աջակցություն իրենց տրամադրվելու է։ Ես ինքս այդ խնդիրը նաև Վրաստանում եմ քննարկել իրենց խորհրդարանում ու խնդիրը շատ բազմաշերտ է, այնպես չի, որ կարելի է հստակ ասել ում հետ է կապված կամ ինչ խնդրի հետ է կապված, բայց պարոն Գեորգյանի ասածը պիտի երկրորդեմ, հաստատ այնպես չի, որ առանձին որ ինչ որ տնտեսվարողների հետ է, համակարգային խնդիր է։ Կարծում եմ ժամանակի ընթացքում այդ բոլոր հարցերը կպարզաբանվեն, բայց ուզում եմ նաև ասել, որ անկախ այդ ամեն ինչից, եթե շատ անկեղծ լինենք, մեր տեղի արտադրողները պիտի նման խնդիրներից իրենց առավել քան ապահովագրելու համար ավելի մեծ ուշադրություն դարձնեն իրենց ապրանքների որակին, որովհետև ցավոք սրտի երբեմն դա դառնում է լծակ ու այդ մեր մոտից գնացող ապրանքների մեջ որոշակի թերությունները կարող է մի քանի տարի չբարձրաձայնվեն, բայց ինչ որ հարմար պահի, երբ որ պետք է, դրանք տենց համատարած արգելքի տեսք։ Տարանցիկ այդ մասով էլ եմ ճշտել, տարանցիկ բեռների պահով էլ իրենց մոտ իրանք ունեն օրենսդրական նման հնարավորություն փորձաքննության ենթարկելու որոշակի ինչ որ արարողակ ընթացակարգեր անցկացնելու համար։ Չգիտեմ դա օրենքով ինչքան ժամանակ է տևում, բայց քանի որ անգամ մի օր տնտեսվարողի համար բեռ է, այդ խնդիրները իրենց համար լուրջ դժվարություններ են ստեղծում, բայց հույս ունենք, որ առաջիկայում նման խնդիրները համ կլուծվեն, համ չեն կրկնվի։ Այլ հարցեր ոնց որ չկար, պարոն Գեորգյան, շնորհակալություն։ Մենք եւս երկու զեկույց ունենք։ Հրավիրում եմ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանին, խնդրեմ, պարոն Մեսրոպյան, անցած անգամ ձեր զեկույցը մի քիչ ավելի այլ հունով գնաց, չէ՞։ Այսինքն զեկույցը ճիշտ հունով գնաց, հարց ու պատասխանը մի քիչ ուրիշ բանի մասին ստացվեց։ Եթե հարցեր կան, որ չեն հնչել, կարող են հիմա հնչել, խնդրեմ։